Օրս մի հետաքրքիր հայտարարություն եղավ, որ դրան արձագանքել է եւ դուք հաղորդագրություն ուղարկեցիք որոշ ճշգրտումներ անելու եւ միտքը առաջացավ այս քննարկումը ունենալ։ Խոսքը այն մասին է, որ անկախ օրաթերթի հրապարակած տվյալների համաձայն ԱՄՆ գործակալ բանը Արմանը Բաբաջանյան հայտարարել է, որ Միացյալ Նահանգների Կենտրոնական հետախուզական վարչությունը եւ Mi-6-ը, բրիտանական հետախուզությունը, Հայաստանում ստեղծել են արտաքին հետախուզական ծառայություն։ Արտաքին հակահետախուզական։ Ну, իր գործառույթով ինքը հակահետախուզություն է, թե չէ։ Տեսեք, այն ինչը որ Արման Բաբաջանյանը գրել էր եւ հայտարարություն արել էր, անկեղծ ասած ինքը տարակուսանք է առաջացնում։ Մասնավորապես, որ իշխանությունները իրենք չեն ասել, որ արդյոք ստեղծում են արտաքին հակահետախուզություն, թե ոչ։ Հիմա եթե ստեղծում են իրենք արտաքին հակահետախուզություն, հակահետախուզության գործառույթները բավականին տարբերություն են հետախուզական գործառույթների հետ։ Այդ իսկ պատճառով ԿՀՎ-ն եւ MI6-ը իրենք արտաքին հետախուզական գործակալություններ են։ Իսկ եթե հետախուզական գործակալությունը, այդ էլ օտար երկրի գործակալություն, փորձում է որևիցե երկրում արտաքին հակահետախուզություն ստեղծի, սա նշանակում է տվյալ երկրի հակահետախուզությունը տապալել։ Կամ դուստր ձեռնարկություն բացել։ Այլ հարց է, որ դուստր ձեռնարկություն է, թե ոչ, բայց դա նշանակում է, որ տվյալ երկրի հակահետախուզությունը տապալել։ Հետախուզական ծառայությունը եւ հակահետախուզական ծառայությունը ինչ որտեղ իրար հետ մրցակցության մեջ են եւ իրեն մեկը մյուսին պետք է վերահսկի։ Հիմա եթե վերահսկողներից մեկը ստեղծում է իրեն, այսպես ասած, մրցակից ծառայություն, դա նշանակում է ստեղծում է ամբողջությամբ իրենց ենթարկվող ծառայություն։ Եվ սա նշանակում է, որ արդեն ծիծաղելի է դառնում, շատ անկեղծ ասեմ։